Ռուբեն Հայրապետյան, Սուրի Խաչատրյան, գեներալ Լյովա Երանոսյան։ Այս մարտիկ ըստ իրավապաշտպան Արթուր Սաքունցի մասնակցություն են ունեցել 2008 թվականի մարտի 1-ի իրադարձություններին և պետք է հարցակնվեն։ Նա վստահ է, որ հանցագործությունների բացահայտման ապացույցներ գտնելու համար հատուկ քննչական ծառայությունից մեծ ջանքեր չի պահանջվում։ Ես չեմ կասկածում, որ ռազմական ոստիկանության օպերատիվ ծառայության բաժնի կողմից կատարվել են ամբողջ բոլոր իրադարձությունների նկարահանումները։ Եթե որ հատուկ քնչական ծառայությունը հայտնում է, թե տվեք նյութեր, պետք չի շատ հեռու գնալ, պետք է այդ տեսանյութերը վերցնել, թե մարտի 1-ին ուրեմն ինչ տեսանյութեր է կատարվել իրադարձ, այսինքն մինչև մարտի 1-ն ամեն ինչը նկարահանվել, եւ այդ տեսանյութերը գտնում են նույնիսկ կրկնում ռազմական ոստիկանության օպերատիվ ծառայության բաժնում։ Ինչու՞ չէ, հետաքննել են արդյոք, ուսումնասիրել են արդյոք այդ ուրեմն տեսանյութերը։